Կալիֆոռնիայի ընտրություններին մասնակցող Միացյալ Նահանգների քաղաքացիները տարբեր գնահատականներ են տալիս նախընտրական քարոզարշավի եւ նախագահի թեկնածուների վերաբերյալ, բայց եւ այնպես նրանք բոլորը ընտրություններին մասնակցում են տարբեր բնագավառներում լուրջ փոփոխություններ տեսնելու ակնկալիքով։ Կարծում եմ Միացյալ Նահանգների ապագայի համար բոլորը ունեն մեկ գլխավոր ցանկություն, այն է միասնականություն։ Ցավոք, այս տարվա ընտրությունները այդպիսին չէին եւ հուսով ենք, որ ապագա նախագահը երկիրը կտանի զարգացման ուղով։ Մենք ցանկանում ենք, որպեսզի մեր երկիրը լինի օրինակ աշխարհի մյուս երկրների համար։ Ինչ որ ամեն հայր ամենից սկսենք փոփոխությունը, չնայած հույսով ենք, որ ամեն ինչ ավելի լավ կլինի։ Նախագահական այս ընտրություններից ես շատ մեծ ակնկալիքներ չունեմ, երկու թեկնածուներին էլ դեմ եմ, բայց եւ այնպես ես դրական կանխատեսումներ ունեմ ապագայի վերաբերյալ։ Ես ցանկանում եմ, որ ապագա նախագահը վարի հավասարակշռված ռազմական քաղաքականություն, կրճատի պաշտպանական ծախսերը, փոխարեն ավելացնի կրթության համար տրամադրվող հատկացումները, կառուցվեն նոր ճանապարհներ, դպրոցներ, վերանորոգվեն ենթակառուցվածքները։ Մենք ինքներս դեմոկրատ ենք, ես չեմ կարող տեսնեմ ինձ ասեմ ռիպաբլիկների իրանց բաները, ոչ մեկը ես չեմ ավան, ճիշտ ասած ավելի շատ միջակ դասակարգի համար իմ կարծիքով դեմոկրատները գործում, ավելի ապահով դպրոցների համար շատ ես շատ մտածում եմ բաջետները, որ քոլեջներին տան, երեխաներին տան, ինքս իմ երեխեքս արդեն մաստեր ունեմ, բայց իհարկե խոբոտարների համար մտածում եմ դրա համար շատ։ Կարգուկանոն լիներ, ամենից ճիշտ ժամանակին, ինչ որ ժողովուրդը պահանջում է, ժամանակին լինի, խաղաղություն լինի, կարևորը խաղաղություն լինի, խաղաղություն, կռիվ չլինի, ոչ մի բան չլինի։ Ամեն ինչ լավ է, օրենքով է, պատրաստվում է, խաղաղություն լինի, որ բեջին մեզ լավ նայում է։ Ես հուսով եմ, որ հետևը քինտը կհաղթի եւ մենք ավելի լավ տնտեսություն կունենանք։ Միացյալ Նահանգներում ընտրություններին մասնակցող քաղաքացիները քվեարկում են ոչ միայն պետության ղեկավարի, այլև կոնգրեսի ներկայացուցիչների պալատի 435 անդամների, 100 սենատորներից 34-ի, նահանգային պաշտոնների, ինչպես նաեւ 155 օրենսդրական նախաձեռնությունների համար։ Կալիֆոռնիայում քվեաթերթիկներում ներառված է 17 նախաձեռնություն, այնի դեպ 2000 թվականից ի վեր առավելագույն թիվն է։ Դրանցից մեկը օրինակ նախատեսում է մահապատժի վերացում, իսկ մյուսը առաջարկում է արագացնել մահապատժի կիրառումը արդեն 741 դատապարտյալների նկատմամբ։ Բացի դրանից, Կալիֆոռնիայի ընտրողները կարծիք են հայտնում նաև այն նախաձեռնության վերաբերյալ, որի համաձայն զինամթերք գնող մարդը պետք է ստուգում անցնի ոստիկանությունում։ Արմինե Ամիրյան, Ամերիկայի ձայն, Լոս Անջելես։